Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, օգոստոսի վերջին տասնօրյակում որոշել է մեզ եղանակային անակնկալներ մատուցել եւ այսպես հայ հիդրոմետի կանխատեսումների համաձայն օգոստոսի 23-ից 24 ընկած ժամանակահատվածում Իրաքի շրջաններից Հայաստան կներթափանցեն արևադարձային տաք օդային հոսանքներ, ինչի արդյունքում օդի ջերմաստիճանը, հատկապես ցերեկային ժամերին, հանրապետության ողջ տարածքում օգոստոսի 21-ի հետ համեմատ կբարձրանա 5-ից 6 աստիճանով։ Ամենաբարձր ջերմաստիճանները կգրանցվեն օգոստոսի 24-ին, լեռնային մարզերում հասնելով մինչև 32-ից 33 աստիճանի, նախալեռնային գոտիներում սպասվում է մինչև 36-ից 37 աստիճան տաքություն, իսկ հովտային գոտիներում, որոնք են Արարատյան դաշտը, Երևանը, Սյունիքի հովտային գոտին, օգոստոսի 24-ին ցերեկային ժամերին կանխատեսվում է մինչև 38-ից 40 աստիճան տաքություն։ Բարձր ջերմային ֆոնը կտևի ընդամենը 3 օր՝ օգոստոսի 23-ին, 24-ին և 25-ին։ Օգոստոսի 26-ից սկսած այդ արևադարձային տաք օդի ալիքը աստիճանաբար կնահանջի և օդի ջերմաստիճանը կսկսի նվազել։ Օգոստոսի 21-ից 24-ին հանրապետության ողջ տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ, և միայն օգոստոսի 25-ին և 26-ին երեկոյան ժամերին, հատկապես հյուսիսային շրջաններում, կդիտվեն ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ։